Maisi 7-ին եղբայրական այսօր Վատիկան մեկնած ամենայն հայոց կաթողիկոսը Maisi 8-ին առաքելական պալատում հանդիպում ունեցավ Հռոմի կաթոլիկ եկեղեցու սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի հետ։ Նախ առաքելական պալատի գրադարանում երկու հովվապետերը առանձնազրույց ունեցան։ Այնուհետև պատվիրակությունների հետ հանդիպման ընթացքում Գարեգին 2-րդ ամենայն հայոց կաթողիկոսը ողջույնի խոսքով դիմեց Ֆրանցիսկոս Պապին։ Կաթողիկոսը խոսեց երկու եկեղեցիների երկկողմ հարաբերությունների մասին, որոնք արգասավորվում են եկեղեցիների պետերի փոխհայցերով, թեմական եւ ծխական մակարդակներում միջեկեղեցական գործակցությամբ, համատեղ կրթական ու բարեսիրական ծրագրերի իրականացմամբ։ Հայ երիտասարդ հոգևորականներն, ովքեր իրենց կրթությունը շարունակել են կաթոլիկ եկեղեցու կրթական հաստատություններում, այսօր իրենց անձնվեր ծառայությունն են բերում հայ եկեղեցում։ Հայոց հայրապետը խորհրդանշական համարեց հանդիպումը մայիսի 8-ին և 9-ին, երբ շատ ազգեր ու պետություններ տոնախմբում են համաշխարային չարիքի ֆաշիզմի դեմ տարած հաղթանակը։ Խստորեն դատապարտեց աշխարհի խաղաղությունը խատարող հակամարտությունները, ահաբեկչությունները, որոնք հակառակ են Աստծո կամքին։ Ինչպես Արաքյալն է ասում, Աստված խաղաղության Աստված չէ, այլ խաղաղության։ Սիրիայում դերձորի անապատներում հնչում են հազարավոր հայորդիներ, որոնք զոհ գնացին 20-րդ դարում մարդկության դեմ գործված առաջին գործագործության, հայոց ցեղասպանության։ Սիրիան ապաստան տվեց արարիրներից մասնակց հայ ժողովրդի զավակներին, ճշմարիտ է Աստված, թե ով դասեր չի առնում պատմությունից, ստիպված է այն վերապրել։ Ցավոք, ժամանակին չդատապարտելով հայոց ցեղասպանությունը, աշխարհն ապանատես եղավ մեկ այլ ողջագործության, որը երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում իրագործվեց հրեա ժողովրդի նկատմամբ։ Տականին թարմ են հիշողությունները նաև Ռուանդայում և Դարֆուրում տեղի ունեցած ցեղասպանությունների։ Մենք հաջատեղյակ ենք, որ ձերը ցրկություն, ինչպես Արգենտինայում իր պաշտոնավարության տարիներին, այնպես էլ որպես կաթոլիկ եկեղեցու քահանայապետ, իր հստակ դիրքորոշումն է ներկայացրել հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Հաջորդ տարի հայ ժողովուրդ ի Հայաստան և իսպյուրս աշխարհի հիշատակելու է հայոց ցեղասպանության 100-րդ տարեդրիցը, Ի Քրիստոս Սիրեցյալ Եղբայր։ Հրավիրում եմ ձեր ցրկությանը 2015 թվականին այցելելու Մայրադուրսու Պեչմիածին։ Սրբազան քահանայապետը շնորհակալություն է հայտնել Վեհապար հայրապետին երկու եկեղեցների միջև երկխոսության զարգացմանը բերած կարևոր զորակցության համար։ Մասնավորապես խոսելով մեր օրերի նահատակության մասին, Ֆրանցիսկոս Պապն ընդգծել է. Իրականում ողբերգական դիպվածներով Քրիստոսի համար իրենց արյունը հեղած նահատակների թիվը անցյալ դարում շատ ավելի է, քան առաջին դարերում, և այս մարտիրոսության մեջ հայ ժողովրդի զավակներն ունեն իրենց պատվավոր տեղը։ Նվերների պաշտոնական փոխանակումից հետո Ռեդեմպտորիս Մայր Մատուրում Ֆրանցիսկոս Պապի և Գարեգին II կաթողիկոսի նախագահությամբ կատարվել է համատեղ աղոթք աշխարհի խաղաղության համար։